Pashinyan-ը կառավարության նիստում խոսեց, որ իրենց կանխատեսումներով նոր լայնամասշտաբ կարող է պատերազմի վտանգ լինել։ Կուսակցությունում քննարկում ենք, որքան է վտանգի պատերազմի նոր լայնամասշտաբ պատերազմի համանականությունը և ինչ է կանոն դա չելոքացնելու համար։ Պատերազմի համանականությունը մշտապես եղել է կա, չեզոքացնելու համար անում ենք հետևյալ գործողությունները։ Հաղորդության բանակցություններ են վարում, բանակցություններ են վարում, որպեսզի պատերազմ չլինի, միջազգային գործընկերների հետ ենք բանակցում, դիտորդներ ենք եվրոպական հրավիրում, տնտեսությունն ենք զարգացնում, մեր անվտանգային միջավայրն ենք հզորացնում, բանակն ենք հզորացնում, ես այսպես բոլորը, այս ամեն ինչ է, տնտեսությունը զորացնելը, բանակը զորացնելը, բանակցությունների անելը, դրանք որևէ երկրի դեմ չեն, դրանք Հայաստանի անվտանգությունը պաշտպանելու համար են, դրանք նոր պատերազմը կանխարգելելու համար են, որովհետև եւ ինչքան դու ուժեղ ես, այնքան քո վրա ուղղակի չեն հարցակվի, այսինքն դա Հայաստանի համար է։ Նորից եմ կրկնում, ես այնի հարցին եմ պատասխանեցի Ուկրաինայի հետ կապված, ասեցի Հայաստանի համար է։ Այստեղ էլ սա Հայաստանի համար է։ Ամբողջ խնդիրն այն է, այդ Հայաստանի կենտրոնություն գաղափարը հետևյալում է. դու ինչ անում ես, բա որևէ մեկի դեմ չէ, եւ որևէ այլ բանի համար չէ, բացի Հայաստանի համար լինելուց։ Հիմա այս պարագայում սա Հայաստանի համար է, Հայաստանի անվտանգության համար է, Հայաստանի, այսինքն բոլոր բանակցությունները, որոնք արվում են, բոլոր ելույթները, որոնք ունենում են, այնտեղ գնում ես արևմուտք Հայաստանի բնակության մի հատվածը ծափահարում է, մի հատվածը հայհոյում է, գնում ես հյուսիս մեկ ուրիշ հատվածը ծափահարում է, մեկ ուրիշ հատվածը հայհոյում է, դա հայհոյողների և ծափահարողների համար չէ, դա հայհոյանք ստանալու կամ ծափահարություններ ստանալու համար չէ, դա Հայաստանի Հանրապետության համար է, որպիսի մեկ էսկալացիա պակաս լինի, որպիսի մեկ զինվոր պակաս վիրավորվի կամ զոհվի, եւ այսպես շարունակ։ Մյուխանյան հանդիպումը նպաստում է, որպեսզի էսկալացիա չունենանք սահմանի, ինչ եք կարծում։ Նվազագույն հայտարարությունների մակարդակում նպաստում է, այ ես քիչ առաջ եմ ասացի, Ադրբեջանն դրսում երբեմն դիվան է ասում, հետո գալիս է երկրում հարցազրույց է տալիս, մեկ ուրիշ բան է ասում։ Եթե տրամադրությունները հայտարարությունների, որոնք որ Մյուխենում եղել են, եւ բանակցությունների պահպանվեն, ես կարծում եմ նպաստում է։ Ու ես հուսով եմ, որ փոփոխություններ տեղի չեն ունենա։ Մյուխենում, ինչպես Փաշինյանն ասաց, վերահաստատվել են այո պայմանավորվածությունները նախկին ձեռքբերված պայմանագրերը։ Մի շարք, գիտեք, հսկայական առաջընթաց էր ձեռքբերվել խաղաղության պայմանագրի կետերի շուրջ, հսկայական։ Ուտերկությունները պայմանագրի մեծ մասը արդեն համաձայնեցված էր, եւ մի քանի կետեր է կարևոր մնացել։ Եվ ըստ էության Ադրբեջանի նախագահի հայտարարությունը նա մասին է, որ փլուզել էր այդ ամեն ինչը։ Եվ իմ տպավորությամբ, ես դեռ իմ տպավորությունը կարող եմ ասել, որովհետև արդյունքը դնոր եք ես, մենք չենք հանդիպել խմբակցությունում, կուսակցությունում, որևէ մակարդակով չենք հանդիպել, կարծես թե տպավորություն կա, որ այդպես չի և շարունակում ենք իմ տպավորությամբ, հուսով եմ այդպես է, հա, այն կետից, որ դա դանդաղել էին կամ ըստ էության դադարեցրել էին այդ խոսակցությունը, քննարկումը, և այո, և նաև որոշակի համաձայնություն է, որոնք ձեռք էին բերել։ Եվ իհարկե այդ կարևոր արձանագրում եմ կարծիքով Արտգոս նախարարների հանձնարար, որ երկրների ղեկավարները հանձնարարեցին Արտգոս նախարարներին հանդիպել, սա նույնպես կարևոր է, որովհետև այո, այդ ճիշտ եք ասում, դեռ չին այդ հարցազրույցը շատ էական հարցեր էր առաջացնում մեզ համար, և բնականաբար նաև Հայաստանը պարզաբանումների կարիք ունի։ Կարո՞ղ եք արձանագրել, որ Արևմուտքին հաջողվեց Ալիևին բերել իրենց դաշտ, որովհետև գիտենք տևական ժամանակ նա մերժում էր այսպես արևմտյան հարթակը, նրանք Մակրոնին չէր սիրում, չէր հավանում, մի խոսքով այսպես, սա կարող է այսպես ասած արևմտյան հարթակը կարող է այդպիսի պնդում միանշանակ անել, որտեղ կրկնում եմ, իրենք միտեղ կարող են այդ տպավորությունները իրենք վերադառնում են իրենց հող, և սկսում են ինչ-որ այլ տոնայնությամբ խոսել, դրսում մի փոքր այլ, չեմ կարող այդպես մեկնաբանություն ասել, առավել ևս շատ դժվար է Ադրբեջանի քաղաքականությունը այսօր որևէ կերպ կանխատեսելիության առումով
ինչ-որ բան։ Պապոյան, այդ պայմանավորությունների մեջ է մտնում ուժի կիրառումը եւ ուժի սպառնալիքի կիրառումը բացառելը, ճիշտ է, բայց մենք տեսանք նախորդ շաբաթվա ընթացքում սահմանի լարվածությունը 4 զոհ ունեցանք, սրա պատճառը ո՞րն է ձեր կարծիքով։ Տեսեք, ամբողջ խնդիրը նանում է, ենթադրենք պայմանագիրը մի պայմանական։ Օրինակ, չգիտեմ, 20, 30, 50 կետ, լավ, ինչ որ քանակի կետ է, X քանակի կետ ունի։ Եական չի, պայմանագրի X, եթե X 100 կետ ունի եւ 100 կետից մեկը չենք համաձայնեցել, չենք ստորագրել, այդ չի նշանակում, որ 99-ը պարտադիր կատարման ենթակա է։ Այսինքն, քանի համաձայնեցված է, ճիշտ է։ Համաձայնեցված, ստորագրված ոչինչ չկա, քանի դեռ չի ստորագրվել, երկրների խորհրդարանները, նախ սահմանադրական դատարանները երկրների սահմանադրական չեն ճանաչել երկրների ղեկավարների ստորագրությունը, հետո երկրների խորհրդարանները չեն հաստատել, ոչ մի բան էլ ուրեմն համաձայնեցված չէ։ Իսկ ինքը մենք հա կարող ենք ասել, որ օրինակ առաջին կետի շուրջ ենթադրենք, մենք ունենք համաձայնություն։ Բայց այդ ուժի սպառնալիքի բացառումման շուրջ էլ ունենք պայմանավորություն, ինչու դա չի պահպանվում։ Ես եթե սա չի պահպանվում, ես կգնացի արդեն, ես կգնացի, որովհետև ինչ որ բան անելու համար պետք է նախ բոլոր կետերը համաձայնեցվի, այնտեղ անցնի այդ ամբողջ պրոցեսը։ Դա է ամբողջ խնդիրը, այսինքն մինչև եթե մենք ուզում ենք ունենալ այդ խաղաղության պայմանագիրը, ինքը կնքվի իհարկե այդ խաղաղության պայմանագիրը։ Այսինքն պատճառը որ չի պահպանվում, որտեղ կնքված չի դա եւ թե որովհետեւ Ադրբեջանը չի ուզում այդ խաղաղությունը։ Եթե չի ուզում, ուրեմն չի կնքի, որովհետև եթե կնքի, արդեն դա չպահպանել շատ ավելի դժվար է լինելու, այդել քան չկնքած չպահպանել։ Ես կարծում եմ, որ սա է հարցը։ Իսկ ձեր համար հասկանալի է, թե ինչ տեղի ունեցավ ներքին հանդում, որտեղ պետք է հետաքննություն լիներ, բայց այդ հետաքննությունը այդպես էլ հանդրությունը չհասկացավ, թե չհրապարակ։ Ես մոտավորապես գիտեմ, բայց ցույց տվեք հրապարակային դրվում, ասենք չի։